դաշտի քաղաքագիտական տեսանկյունից պատրաստվածությանը։ Մենք որպես ես քաղաքագետ եմ այս ամեն ինչին վերաբերվում, եւ քաղաքագիտությունը որպես քաղաքագետ ցանկացած բանի մոտենալը դա պահանջում է սառը եւ ռեալ վերլուծություն։ Հիմա քեզ պիտի խնդրեմ, սառը մոտենաս, չնայած աբսուրդային բան եմ ասում, բայց սառը մոտեցեք։ Հիմա ես այլ ձև միշտ սառն եմ մոտենում։ Հիմա խնդիրն ինչ է, ասում եք կան քաղաքական թիմեր, որ ասում են շանս չունեն, մենք հաղթելու ենք։ Դա իրանց դեպքում որպես քաղաքական թիմեր նորմալ է նման անպագորգոր հայտարարություններ անելը։ Չէ, բայց իրենց գործողություններն էլ է հուշում, որ իրանք կարիք չունեն ավել բան անելու ու կհաղթեն հաստատ։ Այսինքն արևմուտքի գործոնը չեն տեսնում, որ արդեն ուղիղ մասնակցության գործոն կա։ Լավ, ստեղ արի ընդդիմության դաշտից մի հատ օրինակ բերեմ։ Չէ, ախր խնդիրը գիտեք որն է։ Պետք է նախ ընկալելի լինել, ընկալեն տիրող իրավիճակը, ըստ այդմ վերլուծություն անեն, որ իրենք հասկանան, բայց ոչ այն են անում։ Ես չեմ հասկացել, որևէ մեկը չի արտահայտվել իր ընկալումը տիրող իրավիճակի։